Այս ընտրությունը մի քիչ տարբերվում է, խաղաղ, հանգիստ, մարդիկ ակտիվ, ճիշտ է եղել է մեծ ավելի բարդ ընտրություններ, բայց այս փոքր ընտրությունում ակտիվությունը շատ մեծ է։ Համար 12 դպրոցում տեղակայված թիվ 31-11 ընտրական տեղամասում գրանցված է 1764 ընտրող։ Ժամը 14:00-ի դրությամբ ընտրատեղամասում ընտրություն կատարածների թիվը հասնում է 652-ի։ Նման ցուցանիշը ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահը նորմալ է համարում։ Էմմա Ասատրյանը նշում է, որ ընտրողների հոսքն առավել ակտիվ է եղել առավոտյան ժամը 11-ից մինչև ժամը 13 նկատ ժամանակահատվածում։ Մասնակցեն դեռ ժամանակ ունենք։ Եթե այսպես շարունակվի, մենք ահագին արդյունք կունենանք, մեծ ակտիվություն կունենանք։ Հանձնաժողովի նախագահը նշում է, որ ընտրական գործընթացն իր նորմալ հունով է ընթանում։ Ընտրատարածք երկու թեկնածուների մեկական վստահված անձանցից և հանձնաժողովի անդամներից բացի ներկայացել են նաև հեռուստաընկերությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև դիտորդներ։ Մարտուն Բեգլարյանը ներկայացնում է Քարավան 88 հասարակական կազմակերպությունը։ Ընտրողների և հանձնաժողովի անդամների կողմից Մարտուն Բեգլարյանը ընտրախախտում չի նկատել, սակայն ընտրական օրենսգրքում նրա կարծիքով որոշ հանգամանքներ լավ չեն ուսումնասիրված։ Գիտեք, ամեն ինչ նորմալ է, ուղղակի այստեղ ընտրական օրենսգրքի միտերություն եմ նկատում, քանի որ հիմա անձնագրերի նոր տեսակ կա, որի վրա այս կնիքը չի խփվում։ Պլաստիկ, այս նույնականացման, չէ, այս նոր անձնագրերը, դրա վրա այն փոքր կնիքը, որ հետո 12 ժամ հետո ցնդում է, չէ, այ դա չի խփվում։ Այսինքն իմաստը կորում է, էլի, ընտրողների մի մասը փաստորեն մի տեսակ են ընտրում, մյուսը, այսինքն երկրկնակի ընտրության իհարկե բացառվում է երևի, բայց հնարավորություն աստացվում։ Մարտուն Բեգլարյանը նշում է, որ մինչև 31-11 ընտրատեղամասի փակումը մնալու է ընտրատեղամասում հնարավոր բոլոր անճշտություններն ու ընտրախախտումները արձանագրելու նպատակով։ Մանեխ Լոբուզյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։